Ողջույն սիրելիներս, բարի լույս հուսով եմ լավ եք։ Այսօր ձեզ ողջունում եմ աշխատանքի գնալու ճանապարհից։ Այնքան լավ ավանդույթ է ձևավորվել այժմ, երբ որ գալիս եմ մեր մոտից, իջնում եմ ավտոբուսից ու պետք է նստեմ երկրորդ ավտոբուսը, որ գամ մինչև աշխատավայր, ինքը մոտավորապես 1 կիլոմետր է այդ տարածքը։ Էլ չեմ փոխում, իջնում եմ ու գալիս եմ ոտքով։ Չեք պատկերացնում ինչքան հաճելի է, կարևոր չի որ ցուրտ է, սառել եմ դեմքս ամեն ինչ, բայց որ մի հատ լավ մի 10 րոպե ժամանակ է, 15, եթե դանդաղ եմ քայլում, մի հատ մաքուր օդին մտքերը իմի բերելու, օրը պլանավորելու, որտեղ ես շաբաթները, ամիսները չեմ կարող պլանավորել, իմ մոտ է լավ չի ստացվում, օրը պլանավորելու, մտածելու անելիքների մասին, ու որ ավտոբուսով գնամ, համել դե ֆիզիկական ակտիվություն է, իսկ երկրորդ տարբերակը, լավ կանգնեմ խոսեմ որ գնամ, իսկ երկրորդ պատճառը այն է, որ այն ժամանակ ես ուզում եի հնարավորինս շուտ հասնել տեղ, որպեսզի պատրաստեմ մեր փոքրիկ ակնաբուժական կլինիկան, ամեն ինչ ինքս պետք է միացնեի, պատրաստեի, սարքավորումները, համակարգիչները, ամեն ինչը մինչև աշխատանքի սկսվելը, բայց քանի որ հիմա արդեն ունեմ նոր ընդունված աշխատողներ ու դա իրենց պարտականությունների մեջ է մտնում, ես էլի կարող եմ գնալ իմ աշխատասենյակում նստել ու ուղղակի մտածում եմ, որ միգուցե իրենք լարվեն իմ ներկայությունից, չնայած չեմ կարծում ես կյանքում կա մեկը, որ իմ ներկայությունից լարվի, այդպիսի տեսակով այդպիսին չեմ էլի, բայց ուզում եմ իրենք միայն երկու աղջիկ են, իրենք մենակ մնան ու իրենք որպեսզի իրենց այդ ռուտինեն ունենան, իմանան որտեղից պետքա սկսեն, ոնց պետքա պատրաստեն մինչև վերջը, որովհետև կա հերթականություն համակարգիչները, գլխավոր համակարգիչները միացնելու, այդ մեր ապահովագրական այդ իքարդ սիստեմը միացնելու, ակտիվացնելու, ամբողջ այդ սարքավորումները, հեղուկները պատրաստելու, եթե վիրահատություն է, իհարկե վիրահատարանը իրենք չեն մտնում, մենակ ես եմ այդտեղ մտնում, բայց դե կան բաներ, որ ասենք նախորոք ասում եմ կգաք, էս կմիացնեք մինչև գամ, էս կնոպկան կսեղմեք մինչև գամ, ամեն դեպքում այդ որ իրենց չխանգարեմ ես ու իրենք կարողանան իրենց օրը արդեն սիրուն պլանավորել, թե ոնց պետքա սկսեն, ոնց պետքա անեն, որ հասցնեն ամեն ինչը, ու այդ ընթացքում ես քայլում եմ, համել մաքուրոտ եմ շնչում, մտածում եմ մտքերս իմի եմ բերում, մինչև հասնում եմ դա, արդեն անցնում եմ իմ հիմնական գործին, այդպես սիրելիներս, ցուրտ է, անձրև չի, կարծիքով շաղ է, ինչ է, բայց ձյուն դեռ չի գալիս, այսօր դեկտեմբերի 2-ն է, մի խոսքով լավ, գնացինք, անջատեմ գնամ, արդեն չորեքշաբթի է, վիրահատության օրը հասել ենք հիվանդանոց, սրճենք ու անցնենք գործի։ Բարի լույս սիրելիներս, ողջույն, հուսով եմ լավ եք, մենք էլ ենք լավ, այսօր 5-շաբթի է, ամսի 4-ը, ու այսօր մեր մոտ աշխատանքային կորպորատիվն է, մեր Վայնախտվայանն է ու աշխատանքից անմիջապես հետո գնալու ենք, մինչև 4-ը աշխատում ենք ու 5-ին արդեն սեղանները վերցված է, ժամը 5-ի համար, դրա համար մի փոքր չէ, կարգին էլ պատրաստվել եմ, նոր եմ գնում, կգնամ համազգեստս կհակնեմ, բայց դե հետո էլ մի քիչ արդեն կթարմացնեմ, հետո զարդերս կկրեմ, շատ բաներ չեմ վերցրել, մենակ ականջողեր կվերցնեմ, մենակ ականջողեր, մի քիչ փայլիկներ ու կգնանք, ինչ եմ հագել եմ իմ կանաչ շորիկը, որը 2 տարի առաջի, որ առաջին նոր տարին այստեղ նշում էինք մեր տանը, այդ տարի էի հագել, ու դրանց էլ երբեք չէի կարել, երբեք, ու այսպես, քանի որ սև սապոգներ եմ հագնելու, դրա համար վերցրել եմ սև պայուսակ ու այստեղ ունեմ այսպես ոսկեգույն զարդ, դրա համար էլ վերցրել եմ այս պայուսակը, որ համ սև է, համ այստեղ ոսկեգույն է ու զարդերս էլ դե էլի շատ քիչ, իմ ամենասիրելի վզնոցը կմնա, կգրեմ ուղղակի ոսկեգույն մի քիչ սենց երևացող Էլենիս ականջողերը, դե մատանի ու ուրիշ ոչ մի ավելորդ բան ու փայլիկներ,
Այդպես, մի խոսքով ասացի մի հատ ձեզ ողջունեմ, նոր գնամ, որտեվ չգիտեմ այնտեղից ոնց կլինի, ինչպես կլինի, կմիանանք, չենք միանա, չգիտեմ։ Դրա համար մի հատ ասացի տեսքս տեսնեք ու նոր գնամ։ Իհարկե, այստեղ հիմա ավելի շատ պարագաներ են, սա պետք է հետո արդեն հանեմ մեջից, ինչը որ սկսվելու պարագաներ կա մեջը, դրանք հանեմ արդեն հետև պայուսակս կվերցնեմ։ Մի խոսքով, այսպես Այսենց կես գիշերով, այսքան լուսադեմա 6:30-ը։ Ես գնամ մի քիչ արագ, քիչ նկարվելով, այսինքն ասցի աղջիկները կգան, իդեպ Ալենս երեկվանից հիվանդա, այս սեզոնային վիրուսներն, ինչա սրտխառնոց, փորացավ, ջերմություն ու տանն է մնացել երեք, այսօր էլ դեղերը տվեցի, թեյը դրեցի ու գնամ։ Խոսքով սիրելիներս, գնացինք մեզ բոլորիս լավ օր, հաճելի ժամանց կարծում եմ լավ կանցնի, չնայած որ շատ որ չենք, նորերին չի հրավիրել, միայն հին աշխատողներին, այսինքն երկուսով ենք, բժիշկը գլխավոր, այսինքն ու այն աղջիկը որ հղի էր գնացել է, դա ինքը դեռ մեր աշխատողն հղի է, բայց դե իսկ նորերի համար, նորեկացների համար, որտեվ էսի շատ լավ տեղ ենք գնալու, որանց ստայել ենք գնացել, իսկ նորերը ովքեր դե փորձաշրջանի մեջ են ու չգիտենք ովքեր կմնան, ովքեր չեն մնա, իրենց համար ներսում, արդեն կլինիկայի ներսում, ես միացիրում միջոցառում կկազմակերպենք նորից բոլորով, արդեն ավելի համանորի մոտորերին։ Վերջացրեցինք, պացիենտները գնացել են, վերջին շտրիխներն եմ անում ու հիմա գնում ենք պատրաստվելու, գնացինք։ Ահա արդեն հասնում ենք, սա Օսիախլիչն է, Կլակենֆուրտի մարզում, հենց այդ ռեստորան հյուրատունը, հենց լճի կողքին է, լճի եզրով է, շատ սիրուն է, շատ շքեղ է այս տեսարան, ուղղակի հեքիաթային է։ Մեզ արդեն հրավիրեցին սեղանի շուրջ, բարձրակարգ սպասարկում, համեղ ուտեստներ, ուտեստների բազմազանություն և շատ հաճելի միջավայր։ Բարի լույս, ողջույն։ Հուսով եմ լավ եք, այսօր արդեն ուրբաթ է, երեկ մեր խնջույքը շատ լավ անցավ, մեր կորպորատիվը շատ լավ անցավ, ժամը 10-ին նոր տուն ենք եկել, 5-ից էր սեղանը պատվիրված ու մի ավտոյով էինք գնացել, գլխավորի հետ էինք գնացել, բժշկու հետ, որպեսզի հետո էլ նորից մի ավտոյով հետ գայինք ու եկանք Ջամփի կեսին, Վիտոն եկավ, ինձ վերցրեց, իրենք էլ գնացին իրենց ճանապարհներով Հա ու այսօր տանն եմ, ուրբաթա տանն եմ, ինչի եմ տանը մնացել նախ, որ երեկ ժամը 2-ին էի վերջացրել ու մինչև 5-ը մենք դուրս կգայինք 4:30-ից ես այդ 2:30-ում հասցրեցի իմ բոլոր թղթաբանական գործերը վերջացնել, ինչ որ ուրբաթ օրվա համար է, որտեղ ուրբաթ օրը հիմնականում իմ օրն է, որ պետք է իմ թղթաբանական գործերը վերջացնեմ։ Հա, մինչև այդ վերջացրեցի ու այսօր էլ գնալու կարիք չկա, մենակ վաղը, շաբաթա վաղն եմ գնալու մի ժամով, հա ու այսօրվա, ոչ թե այսօրվա փոխարեն, այլ վաղը մի հատ փոքրիկ գործ կա, բժշկական միջամտություն, վիրահատական միջամտություն կա մի հատ, կոպի մենակ մի հատվածի, մի ժամով երևի, կգնամ ու նորից կգամ շաբաթ օրով, կարևորը իմ համար այսօր էր, որ ես տանը մնամ ու Ալենից տանեմ բժշկի, քանզի երեխան 2 օր հիվանդ է ու հենց ուսուցչուհին էր խնդրել, որ չուղարկեմ, չնայած որ իրեն լավ չէր զգում, թուլություն, գլխացավ, փորացավ, չէ, սրտխառնոց, գրեցի ուսուցչուհին, խնդրում եմ թող տանը մնա, որտեղ շատ երեխեք են հիվանդ, գոնե 3 օր տանը մնա,
որ հետո մեկը վարակվում են նորից, առանց էնել քիչ են երեխեքը, բայց դե այսօր որոշեցի տանը մնայ, տանեմ երեխուս բժշկի, որպեսզի համ թուղթ վերցնենք այս օրերի համար, համ էլ արդից օգտվելով արյան անալիզ կհանձնենք, համ Ալենս դեռ այս հասուն գիտակից տարիքում արյան անալիզ չենք հանձնել, փառք Աստծո կարիքը չի եղել։ Անդասարի չի կարել։ Էդի մենակ մատիկից, երբ որ հիվանդ են լինում, վիրուսների բանի ժամանակ մատից վերցնում են, չէ՞, բայց մեծ արյան անալիզ, վիտամինների բանի, հորմոնների երբեք չի ունեցել, բայց դե ես ու Վիտոն պարտադիր տարին 2 անգամ արյան մեծ անալիզ հանձնում ենք ու Վերջակաբինում էր իմ մոտ։ ու որոշեցի այսօր առիթից օգտվեմ, դեռ սենց առիթ էլ չի լինում, լաբորատորիան միշտ բաց է լինում ժամը 7-ից մինչև 11-ը։ Ու այսօր քանի որ հարմար է, հենց այսօր կհանձնենք։ Դա արվում է պրոֆիլակտիկայի համար, փառք Աստծո, առողջական լուրջ խնդիրներ չունենք։ Ու քանի որ մեր պապան տանը չի, մենք ոդկով, բայց լավ է, տաք է, չէ՞, մաքուր օդին, մայր ու որդի գնահասանք արդեն, այդքան էլ հեռու չի։ Գնանք վերջացնենք, հետո էլ կմտնենք մի փոքր գնումներ կանենք, գնանք Ալենի սրտով տնանք, այսօր լազանյա է ուզում։ Հա? Գնանք լազանյա պատրաստեմ տղուս համար։ Կամ պիցա։ Կամ պիցա, օքեյ։ Օքեյ, որը կուզես արիվս։ Գնացինք նախասկավ։ Երեկվանից ասեցի, որ շատ լավ անցավ, բայց շատ կադրեր չունեմ, մի քանի պահ եմ ֆիքսը, որովհետև այդ օրերին, այդ պահերին ուզում ես լրիվ վայելել, հեռախոսս էլ մի կողմ դրած, մենակ ուտեսները նկարում էի, այսինքն աղջիկներն էլ էլի, իսկ մնացած ժամանակը, այդ 3-4 ժամը, սենց ուզում ես ամբողջովին վայելել առանց ոչ մի բանի։ Գնացինք, լավ հասանք արդեն։ Ես մեր թաղամասի սրճարանն էլ են սիրուն զարդարել։ Ամանովյա։ Սրճարանը եւ արի ընկոմը ոնց է։ Սկսեմ սենց փակե ընկոմը լավ կքանցնենք։ Այս են սիրուն։ Մի քանի օր չեմ եկել, սրանք նոր են դրել, ալով բացել է։ Ու հասանք մեր բժշկի մոտ։ Ես էլ հիշում եք, սիրուն ա լինում ջրաշուշանները, որ բացված են լինում, էլի իմ տեսանյութերում տեսած կլիներ։ Mani mama. Ավայես։ Վերջ, մենք արդեն վերջացրեցինք, դուրս եկանք, ցավում էր ալ։ Մի քիչ։ Կալավն է այս ասիստենտը, համ ծանոթ ենք իրար հետ, համ էլ սիրուն պարկացրեց։ Պարկի ասում եմ, մի քիչ էլ բան շատ լավ ընդունելություն է միշտ ցուցաբերում։ Գնանք խանութ։ Սիրելիներս, մեր վերջին հանդիպումից, որ մտնում ենք խանութ, անցել է մի կես ժամ, խմորս արդեն թթվել է, լավ խմոր է ստացվել ու դրեցի, հիմա մի հատ բացեմ առաջինը, մեկ պիցա անեմ, տղաս սոված է, ու պիցա է ուզում, պիցան սարքեմ ու անցնեմ մնացած գործերիս։ Մեր պիցան պատրաստ է, իհարկե մենք գիտենք, ես ու Ալենը վստահ ենք, որ տանը եգիպտացորեն ունենք, բայց դե փաստորեն ստացիկ չունեինք, ոչինչ, առանց եգիպտացորենի եմ արել։ Սիրելիներս, սա էլ արդեն իմ ֆիրմային դարձած համեմունքով հացը, տեսեք, այս անգամ ծովի աղ եմ արել, այս ավելի համեղ է ստացվում էսպես, սենց պարակ, հիմա սա էլ կտրատ եմ սիրուն։ Դե քանի որ այսօր ես տանն եմ, իսկ ամուսինս աշխատանքի, երեխաներս էլ դպրոց, պետք է այնպես անել, որ ներս մտնելուն պես զգան, որ տանը մայրիկը պատրաստվել է իրենց գալուն ու սիրով սպասում է, դրա համար պատրաստում եմ իրենց սիրած ուտեսները, դա այդ արդեն ասեցինք, պիցանը, իրենց սիրելի համեմունքներով հացը, թանապուրը եւ կարտոֆիլ եմ տապակել խոզի փափկամսով ու սիրելիներս կարծում եմ գործից սոված հոգնած, մրսած տուն վերադարձող ամուսնու համար ամենակարևորն է, որ կինը իրեն դիմավորի առաջինը բարձր տրամադրությամբ ու ժպիտով
եւ համեղ ուտեսներով։ Սիրելիներս, հաց կերանք ու դեռևս ժամը 7-ն է, 7-ը չկա։ Ավեցած կեսա ու կարող ենք մեզ թույլ տալ սուրճ խմել երկուսով։ Մի հատ գեղեցկությամբ այսօր այնքան ուրախ եմ, որ երկար եմ տանը մնացել ու կարացել եմ հմայլվեմ, զմայլվեմ այս ամեն ինչով։ Մի հատ սուրճ դնեմ, սուրճ խմենք։ Վերջ, սպասենք մինչև լինի։ Այնքան էլ ցուրտ չի դրսում։ Լավ մաքուր օդ է, երեկոյան։ Բարի շաբաթ առավոտ սիրելիներս, սուրճս խմեմ ու գնանք, այսօր 2 ժամով գործ ունեմ, գործի եմ այսինքն։ Դեպի մտնենք գնումներ անենք, հուրմաս վերջանում է 2 վերջ 2 հատիկ հուրման է մնացել։ Սիրում եմ առավոտվա սուրճը հուրմայով։ Նույնպես չի որ կեսօրին ուրիշ բանով եմ խմում, բայց եկել են գնումների, բայց եկշնում այնքան լիքն էին, որ չկարողացա նկարել, մենակ գնումներ եմ արել, բայց տանը ցույց կտամ։ Կանք ռուսական խանութ, ստենք ինչ կա։ Սիրելիներս մթերային գնումները դասավորեցի ու այս ինչ որ այստեղի համար հանել եմ վերև, համել ձեզ ցույց կտամ։ Այստեղ ռուսական խանութից այսպես համեղ կրեկերներ վերցրեցինք ու վաֆլիներ այստեղ լինելու սուրճի համար եւ այսպիսի մերսի շոկոլադ այսօր սուրճ խմելու համար։ Այս աշխատավայրում մեր advent կալենդարի այսօր ես էի բացում, որտեվ մենակ ես էի այնտեղ։ Ու ծվիկեր ես վերցրեցի դեր սոյկային կտանք։ Եթե խելոք դասերն անի այսօր։ Այս վիտամինա։ Ուրեմն ինչ եմ գնել։ Գնել եմ այս իմ տոնածառից, այս որ ունեմ ստեղ սիպարենք լույսերը։ Մի հատ էլ եմ գնել օրդինացիայի համար, զարդարեմ, վերցրեցի այսպիսի լույսեր, որ շատ չլինի, այսինքն աստղիկներով ու
Ու սա էլ մեր զարդարանքներից, մեր տունածառից մնացած բանը կփորձեմ կարմիրի կանաչի մեջ սպացել, սիրուն զարդարել։ Զարդարեմ ու 3 շաբթի օրը հետս կտանեմ, դեռ 2 շաբթի օրը աշխատանքային օր չի։ Այստեղ այսպիսի ֆոտեր եմ գնել միջանցքների համար։ Այստեղ եմ բերել, այստեղի համարա վերևի ներքևում ունեմ մեծ պահեստ, այսպես ասած, որ ամեն մաքրող միջոցներ ունեմ, բայց ես էլ որ միշտ ձեռքիս տակ լինի, այս սրան կթողնեմ վերևում, ինձ շատ անուշ է այս հոտը, և գնել եմ այսպիսի տարաներ, այստեղի համար, հիմա կլվանամ ու կլցնեմ վաֆլին ու կրեկերները, բայց ամեն դեպքում վերցրել եմ մակարոնեղենի, բրինձի, սպագետի, ես էլ փոքր վերցրեցի, չգիտեմ, ինչ-որ էլի շաքարավազ, ալու, այստեղի համար, որ այն ինչը որ օգտագործվելու է, որովհետև գիտեք իմ մեծ խոհանոցը ներքևում է, ներքևում շատ հաճույքով եմ պատրաստում, այստեղ ուղղակի ամեն ինչից կունենամ, երբ որ ցանկություն ունենամ վերևի խոհանոցում պատրաստել։ Այսպես, սրանք իմ գնումներն է այստեղի, հիմա սուրճ եմ դրել, մի հատ սուրճ խմենք ու սրանք լվանամ ու տեղավորեմ արդեն։ Տոնածառը կզարդարենք օրդինացիայի։ Ահա, ու սրանք տեղավորել եմ այս տարակում։ Այս փրել եմ արդեն տակը, չափը լավ բարձր է, տեսեք, լավ բավականացնում է, եթե դնեմ, նույնիսկ այս սպագետին էլ կհերիքի։ Լավ, անցնենք մնացածի սուրճ խմենք, վերջ ու ես էլի անցա իմ գործին։ Հայտան այսօր Ալենի համար դրոն է առել։ Իհարկե ինքը չէր, ես կզարմանա, եթե ինքը կարողանար կտաս ֆուլտը մի հատ համբերել մինչև նոր տարի եւ նոր տարուն նվիրել, բացել արդեն, ինքը պետքա փորձարկ է նեզա հերու տղա։ Մեր տանը միշտ այդպես է, ինքը համբերություն չունի, որ սպասի մինչև ամանոր։ Դե ինչ սիրելիներս, այսօրվա համար էլ այսքանն էի նախատեսել, բայց դե մեր ամանորյա վլոգները դեռ շարունակական է լինելու, դեռ մի քանի վլոգ էլ կունենանք մինչ ամանոր, լավ մնացեք, լավ եղեք, մինչ նոր հանդիպում։